Նույնը պատմությունը չի կարելի մոռացնել տալ մարդուն եւ ժողովրդին պատմությունը, իր առավելապես մեր ժողովրդի պատմությունը, որը մեծ պատմություն է։ Մենք ծանր պատմություն կրած ժողովուրդ ենք, եւ այդ վերքերը մեր մեջ կան, եւ մենք նաեւ դրա պրոդուկտն ենք, լավ թե վատ։ Մենք պետք է դա հասկանանք, ինչու ենք մոռացնել տալիս։ Ասում, անցյալը մոռացանք, ուրեմն մենք այսօր չկանք։ Էլեմենտար գյուղատնտեսը կասի, ծառի արմատները կտրես, քամին ծառը գցելու է։ Միայն գնալ անցյալի վրա, այ որ մենք, այն ժամանակ մենք, չէ, չէ, ես դա ընդունում եմ։ Պետք է սևեռվել այսօրվա վրա, բայց չմոռանալ անցյալը։ Օրինակ բերեցի երիտասարդ քաղաքգործիչների եւ, չէ, փորձված քաղաքգործիչների մասին։ Հա, այդպես պետք է լիներ, պետք է այդ համագործակցություն լիներ, անցյալի ու ներկայի գումարն է տալիս արդյունք։ Այսինքն որ հայոց արվեստի մեջ դու մտնում ես, եթե դու չկանգնես, նկարիչ ես, Միքելանջելոյի, Լեոնարդոյի, հետո այդպես գալիս ենք դասականները, իմպրեսիոնիստները, մինչև Պիկասո, ով ուզում ես նրանց ուսերին, դու չես կարող կերտել այսօրվանը։ Դու պիտի տակդ ունենաս հիմք։